Համացանցում հայտնվել է տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչպես են զանգվածային գնդակոծության ենթարկում ադրբեջանական սահմանային ստորաբաժանումները։ Հայտնի չէ, թե անօթաչու թռչող սարքից երբ են արվել այս նկարահանումները, սակայն բնակլիմայական պայմանները վկայում են, որ դա արվել է այս օրերին։ Տարածված տեսանյութից երևում է, որ ադրբեջանական զորամասի գնդակոծությունը կատարվել է թռչող ու նկարահանող սարքի ուղեկցությամբ։ Ռադիոհետախուզության ձայնագրության վերծանումից պարզ է դառնում, որ հակառակորդը մեծաթիվ կորուստներ է ունեցել։ Գնդակոծության պատկերներից դատելով, ամենայն հավանականությամբ գնդակոծությունն իրականացվել է 60 մմ անոծականանետերով։ Վնասում են մեծ թվով շինություններ ու խրամատներ։ Ավելի ուշ պաշտպանության նախարարության անանուն աղբյուրը Արմեն Պրեսկորտեկարությունը հաստատել է տեսագրության իսկությունը։ Տեսանյութը ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Просто гоня урон, гоня я ловлю. Ты не стал из-за ним стоять, из-за ним. Алло, салам, салам. Салам, салам. Эвэлзе пис, а? Салам, салам. Я бы он меня гоня урон. Я рвал бы у меня. Салам, Рэши. Салам, Рэшан. Да, Эна, я бы меня я ловлю, Рэша. Диабас, я бы меня я ловлю. Senesizden neştemez yalanam. Sen zor önemli. 131'den değil. Ölen oğlu olan yalanlı. Hadi iki yer, iki sabır. Öldü, yuva her şey olsun bir dövüş. Cevat ediyorsa, bizi çetere gider. Yoksa elinde yer. Merdi tarafı. Sizi koy, sizi koy, merdi tarafı. Yani sunan tarafı. O yüzden zor önemli var. Biz, bir de o, hadi sen. 4 tane görüp, 5 tane görüp, 16 yer aldı. Sen zor önemli. O yüzden zor önemli var. Allah'a sen gelemişsin. Mekar'da şey yer kaldı. O dedilerin su şapasandı. Öyle dedi. Hala. Şimdi yaman şey dedi. Kafamda gelen şapa şaptı. Geçelerde atılır. Dün İsrail'e girdi. Bu rufa bizimkilerden dedi. Siz de aldım.